մենք ձեր ասած բոլոր խախտումներն էլ արձանագրել ենք։ Ես ուղղակի մեկ բան եմ խնդրում մեր քաղաքացիներին դիմելով, այս ընտրություններն իսկապես պատմական նշանակության են։ Մենք որոշում ենք այսօր մեր ապագան։ Մենք որոշում ենք մեր երեխաների համար, ինչ երկիր ենք մենք ունենալու մեզ համար։ Ես ուզում եմ հատկապես մի բան ասել, գիտեք, ինձ համար կյանքում մի սկզբունք է միշտ գործել, որ շատ ավելի վատ է, երբ դու ունենում ես հնարավորություն փոփոխություն անելու, ունենում ես հնարավորություն արդարություն հաստատելու, քայլ անելու եւ դա բաց ես թողում այդ հնարավորությունը։ Հետո չի լինում վերականգնել։ Դա շատ ավելի անգամ լավ է եւ որևէ բան անում ես ու փոշմանում ես, այսինքն փորձում ես հասկանալ կարող է ուրիշ ձև լինել, քան մի բան որ չես անում, հետո փոշմանում ես այն քայլի համար, որ կարող է լինել այդպես։ Այդ դա բաց թողնված հնարավորություն է։ Ես ուզում եմ, որ այս ընտրությունները չլինեն բաց թողնված հնարավորություն մեզ համար, որովհետև սա մեզանից յուրաքանչյուրի համար է, մեր երիտասարդների համար, եթե մեր երիտասարդները ուզում են, որ մենք իսկապես ապրենք այնպիսի երկրում, որը ապահով ապագա է տալիս, որ մնան երկրում, որ ապահով երկիր լինելուց բացի ժամանակակից կրթություն ստանան, բարձր աշխատավարձով աշխատանք, ապա անպայման նրանք նույնպես գան ընտրության, քվեարկեն հանուն երկրի, հանուն մեր ապագայի, եթե մեր ավակ սերնդին եմ ուզում դիմեմ, սա այն ամագն է, որ նրանք բոլորը մեր երկրի վրա մեծ ամագ ունեն դրած։ Եվ հիմա սա այն պատասխանատվություն, այն օրհնանք է, որ նրանք կարող են թողնել մեր սերունդներին։ Եվ շատ կարևոր է, որպեսզի մեր սերունդների միջև համերաշխություն լինի։ Ես շատ կարևոր եմ համարում։ Եվ մեր քաղաքացիներին խնդրում եմ նաև ընտրություն կատարելիս, որտեղ ես գիտեմ շատ մարդիկ դեռ նոր են որոշում կամ ամեն դեպքում քվեախցիկում մարդ իր խղճի հետ է, ինչ ուզում ես արա, մեկը իր խղճի հետ է մնում մենակ։ Ես խնդրում եմ, որ նրանք հաշվի առնեն, թե ով իսկապես կարող է երկիրը ղեկավարել, ով է հասկանում պետությունից, ով է պատկերացնում ինչ է նշանակում պետական կառավարման համակարգ, ոչ թե մարդիկ, որոնք կարող են ուրախությունների ժամանակ ուտել խմելով զբաղված լինել, այլ մարդիկ, ովքեր իսկապես քնած թե արթուն ուշադիր հետևում են, որպեսզի ամեն մեկի կյանքը լինի բարելավված, արդար եւ դրանից բացի ովքեր դժվար պահերին ապացուցել են, որ կարող են մարդկանց հետ լինել, ովքեր դժվար պահերին երբեք չեն լքել մարդուն, անգամ իրենց անձնական զոհողությունների գնով։ Ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել այսօր ճանապարհին մտածում էի այդ կարևոր ուղերձի մասին իմ հայրենիքի, մեր հայրենիքի համար կյանքը տված մեր հերոսներին, նրանց ընտանիքներին։ Ես համարում եմ մենք նրանց բոլորին պարտք ունենք տալու, բոլորով միասին եւ բոլորս միասին պետք է մեր երկիրը վերածնունդ ապահովենք, դուրս հանենք այս խնդիրների վիճակից, որ այսքան տարիների 35 տարիների կուտակածի արդյունքում հասել ենք, հանգրվանել ենք ցավոք։ Իսկ ինչ է սպահա ընտրախախտումների վերաբերյալ կարծոք ստացել է կահազանգեր, եթե եղել են, ինչ բնույթի են դրանք։ Այն եւ հրապարակային եւ նաեւ մեզ ներկայացվող ահազանգերը այո կան, դրանք շատ ուշադրությամբ հետևում ենք, մենք բոլոր ընտրատեղամասերում փորձելու ենք նաև համագործակցելով մեր գործընկերների հետ կլինեն լրագրողները, որոնք շատ կարևոր գործ կատարեցին, ես ուզում եմ միջազգային շնորհակալություն հայտնել լրագրողներին, մեծ գործ կատարեցիք դուք, դիտորդների տարբեր միջոցով եւ այլն, անպայման որպեսզի արձանագրենք խախտումները, գիտեք, նորից եմ ասում, սա այս քվեարկության օրով ընդհանրապես ես ասեմ հետեւյալը, որ մենք պետք է ուշադիր հետևենք։ Մենք հիմա ավարտելով ես նորից անպայման մեկնելու եմ մեր գրասենյակներում այսօր մեր շրջելու ենք տեղամասերով, բոլոր հնարավորությունները օգտագործելու ենք, որպեսզի ամեն ինչ անենք, որ մեր քաղաքացիքն չգողացվի, բայց նորից եմ խնդրում, սրա գլխավոր լուծումը որն է, որ շատ մարդիկ գնան քվեարկեն, չմտածեն որևէ մեկը, որ դե լավ ինձանից կախված չէ, դե լավ ես ինչ կարող եմ որոշել։ Նայեք, ամբողջ Հայաստանում 2000-ից ավելի ընտրատեղամաս կա։ Դուք հրապատկերացեք ամեն տեղ, եթե անգամ մի ձայն էլ ենք հաշվում, 2000-ից ավել հսկայական, այսինքն դուք պատկերացեք ինչ արդյունք է տալիս եւ չպետք է թույլ տանք, որ ուրիշները մեր փոխարեն որոշեն։ Այլ մենք ինքներս սպասելիքներ ունենք այս ընտրություններից եւ ձեր կարծիքով կլինեն հետընտրական զարգացումներ։ Մենք ցանկացած process-ի ես միշտ եմ ասել, ցանկացած process-ի մենք հետընտրական
պատրաստ ենք գալիս էինք վստահ քայլերով դեպի այս օրը եւ ինչ process, ինչ տարբերակ լինի, մենք պատրաստ ենք իհարկե օրինականության համանդրության շրջանակներում մենք լիարժեք գործադրելու ենք բոլոր միջոցները, սա չի քննարկվում։ Պարոն Թաթյան, մեծ բանավեճին, հերոստաբանավեճին դուք շատ տեսքով մարտական եք տրամադրված, այսօր մի տեսակ անտրամադիր եք, ինչ որ անդրամադիր չէ, հակառակը ուզում էի շատ մի քիչ ոնց ասեմ, ուզում էի դες մի քիչ հանդարտ ձևով ասեի, կարող եմ բանավեճի, չէ, ես երբեք, լավ, տեսեք, դուք այն մոտավորապես Ռիփսիմեն են գերազանցիկի պատմությունն անում, տեսեք, նաև դուք Սենց ավելի ոնց որ ոգևորում եք, չէ, ժողովուրդ ջան, ինչի մասն է խոսքը։ Մենք պետքա շատ ես ասեմ ձեզ, մենք մեծ սպասելիքներ ունենք, որովհետև մեր ընտրողները եւ մեր առասարակ համակիրները, մեր քաղաքացիները, ես ամբողջ այս ընթացքում զգացել եմ, այցեր են կարել եւ շատ զգացել եմ, որքան մարդիկ գիտակցում են, որքան շատ են մարդիկ, որոնք գիտակցում են այս պատմական պահը։ Իսկապես մեր երկրում այս փոփոխությունը ես զգում եմ։ Մարդը արժևորում է իր ձայնը, այս շատ կարևոր է։ Եվ այն փորձանքների մեջով, որ մենք անցանք այն խնդիրներով, մարդը իսկապես ամեն ինչ անում է, որ ասենց որոշի տա այն մարդուն, ով իրոք կարող է որոշումը կայացնել։ Ես դրա համար ուզում եմ դրա համար դիմելով մեր քաղաքացիներին ասացի, որ շատ կարևոր է, որ նրանք այդ ընտրությունը կատարելիս մտածեն, թե իրենց երեխաների վերաբերյալ ով կարող է այդ որոշումները ճիշտ կայացնել։ Մեր երկրի վերաբերյալ ով կարող է եւ ով է ապացուցել, որ ճիշտ է այդ որոշումների կայացումը, որ երբեք չի ձախողվել, որ ինչ էլ լինի մարդու կողքից տեղ չի գնալու եւ ամենակարևորը մարդկանց վրա չի գցելու մեղքը։ Այս մեզ պետք է այդպիսի պատասխանատու իշխանություն, մեզ պետք է պատասխանատու իշխանություն հանուն մեր երկրի, մեր ապագայի, որ երբեք մարդու վրա մեղքը չգցի, ուրիշի վրա չգցի, որ միայն աշխատի հանուն պետականության, մեր ժողովրդի համար, մեր ժողովուրդը այնքան տեսեք բարակներ են, օրինակ նայեք, ինչի պետք է լինի, ասենք, այս ինչական են, ինչական անունները որ չտամ, քաղաքական անուններով, ինչի պիտի տենց լինի։ Մենք միասնական Աստված չանի, մի խնդիր եղավ, մենք բոլորս մի երկրի մեջ ենք ապրում, չէ՞։ Եվ մի Աստված տա ուրախություններ, զարգացումներ, որը վստահ եմ լինելու է, էլի բոլորս միասին ենք օգտվում բարեկամներս։ Վստահ եք, որ Հայաստանը վաղվանից նոր վարչապետ կունենա։ Ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը դրա պատասխանը եւ այո, մենք այլ երկ չունենք, քան երկրում արդարություն հաստատել այս 35 տարիների եւ այո իշխանություն, որը եւ իշխանության փոփոխություն, ես վստահ եմ ուղղակի, որ մեր քաղաքացին տալու է իր ձայնը եւ ամենակարևորը, գիտեք, մեր քաղաքացիների համար ինչն է կարևոր, նաեւ որ այս ընթացքում ամեն ինչ արվեց, որ նրանք հատկապես իշխանությունը, որ նրանք հեռու մնան ընտրությունների չմասնակցեն, ես շատ եմ խնդրում, որ գան բոլորով շատ գան ընտրությունների, որ միասնաբար ենք լուծելու թեւ-թեւի տված մեր խնդիրները։ Չասեցիք, այդ տարանջատում իշխանություններն են մտցրել, որ մենք պերաշկի ուտողներն ենք, դուք ձկան։ Գիտեք, ցանկացած իրավիճակում մեր ինձ քվեարկել մեզ համար, մեր երկրի ապագայի, մեր հանուն արդարության հաստատման քվեարկելու են մեր Հայաստանի քաղաքացիները։ Եվ նորից եմ ասում, մենք չպետք է թողնենք, որ որոշումը կայացնեն դրսում, որ սա չպետք է լինի օտար շահերի հանրաքվե, սա չպետք է լինի ուրիշների շահերի ընտրություն, սա այս ընտրությունը պետք է կատարենք մենք ինքներս, Երևանը, Գյումրին, Վանաձորը, Կապանը, Մարտունին, Ապարանը, բոլորը, մենք մեր բոլոր քաղաքներն ու գյուղերը, այս է ամենակարևոր իմ ուղերձները։ Պարոն Թաթյան, մեկ հարց էլ որպես նախկին մի արդեն այս հարցը ուղղեմ ձեզ։ Նիկոլ Փաշինյանը ամբողջ քարոզարշավի ընթացքում ատելության խոսք էր տարածում, ընդհանուր ասում էր թաթիկները կկտրենք, ասֆալտ կուտացնենք, ասֆալտին կփռենք։ Ուզում եմ հասկանալ, ի վերջո այս հայտարարությունները որևէ ընթացք պետք է ստանան իրավական առումով։ Դրա միանշանակ եւ դրա պատասխանները նաեւ մեր ժողովուրդը պետք է հստակ մեր քաղաքացին ընտրամատեղամաս գալով, ընտրություն կատարելով, մնացած գնահատականները ամբողջը տվել ենք եւ այսօր ուղղակի, քանի որ հենց քվեարկության օրն է, մենք ուղղակի պարտավոր ենք բոլորս մեր քաղաքացիները նաև նույնպես այն նպատակին բոլորս ծառայեցնենք մեր քվեն երկրի, որ այո, մենք իրավունք չունենք, Հայաստանը չի կարող այդ ճոխությունը թույլ տալ ունենալ իշխանություն, որը
վիրավորում է մարդկանց, որը բառապաշար է օգտագործում, մեզ պետք է միավորում, մեզ պետք է ձերբազատվել բոլոր այս ամբողջ նախկին ներկայ բոլոր այդ վանդակից, այսպես ասած, որովհետեւ մեր կարողանանք բոլորով մեր պետությունը առաջ տանել։ Իրավապահները վերջին օրերին են խուզարկություններ, ձերբակալություններ են։ Մենք բոլորին ինքներս հետևում ենք, բոլորին, որևէ անօրինականություն ամեն ինչ անելու ենք ինքներս, որ թույլ չտանք, ամեն ինչ անելու ենք ընդդիմության նկատմամբ ընդհանրապես, որ իշխանության առհասարակ ապօրինությունների հետ կապված